Ողջույն ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները։ Ինչպես երեկ նշեցի, ռազմաճակատի տարբեր հատվածներում ընթանում են մարտեր, որոնք չեն դադարում, գիշեր թե ցերեկ։ Մասնավորապես Շուշիի հարակից տարածքներում, Բուն քաղաքի մոտակայքում, ճանապարհների ուղղությամբ թշնամուն հաջողվել է մոտենալ և մարտերը չեն դադարում, գիշեր թե ցերեկ։ Ես երեկ նշեցի, որ մենք պաշտպանեցինք Շուշին, բայց ինչպես երևում է, հակառակորդը նոր ուժեր ու միջոցներ ներգրավելով շարունակում է Շուշիին գերավման իր ցանկությունը իրագործելու պլանները։ Այս պահին մեր զորքը համառորեն դիմադրում է թևերին, թիկունքին, կապուղիներին հասցնելով զգալի կորուստներ, բայց մարտերը համառ և շարունակական։ Ծանր մարտեր են ընթանում, որպեսզի Շուշին դիմակայի, որպեսզի Շուշին մնա կանգուն։ Փաստորեն արդեն 3-րդ օրը շարունակվում են այս մարտերը։ Մարտերն ընթանում նաև Շուշիին մոտեցող ուղություններում՝ Քարինտակում, Լիսագոր և այլ հատվածներում։ Եվ երբ այս ծանր մարտերը ընթանում են և Շուշիին պայքարում է մինչև վերջ, հայ զորականը պայքարում է մինչև վերջ, մեր բոլորիս պարտքն է հավատալ հայ զինվորականին, վստահել հայ զինվորականին, և այս պահին տեղին չեն որևէ տեսակի այլ դիտարկումները, խուճապային տրամադրությունները, տարհանման մասին մտքերն ու խոսակցությունները, նահանջի մասին, ոչինչ, մենք դիմադրում ենք հերոսաբար, եթե անգամ նահանջում ենք, պետք է պահենք մեր մարտունակությունը, զորքը պիտի պահի իր մարտունակությունը, որպեսզի իր դիմադրությամբ անգամ հաջորդիվ հաղթանակները կարողանա կրել։ Այսօր օրվա ընթացքում եղել են մարտեր նաև այլ ուղություններում։ Մարտունի ուղղության վրա թշնամին փորձել է զրատեխնիկայի աջակցությամբ հարձակում իրականացնել, կորցնելով 1-2 միավոր զրատեխնիկա, հետ է շպրտվել ելման բնագծերը, թողնելով մի քանի դիակներ։ Շուշիից հարավ, Բերձորից հարավ ավելի ճիշտ, մարտեր են ընթացել, մի քանի անգամ փորձել են առաջ գալ, չեն կարողացել, կորուստներ են կրել, նույնիսկ մեր ստորաբաժանումներին հաջողվել է որոշակի բարելավում իրականացնել այդ ուղությամբ։ Այլ ուղություններում ակտիվ մարտական գործողություններ չեն եղել, բայց ողջ օրը և դիրքերի ուղությամբ, և բնակավայրերի ուղությամբ ընթացել են հրետանային միջոցների կիրառություն, հրետակոծություններ, ոչ մեծ մասշտաբի, բայց ընթացել են։ Ընդհանուր առմամբ սա է իրավիճակը։ Այսօր էլ, այս րոպեին էլ մեր զորքերը Շուշիի համար պայքարում են, և մեր բոլորի պարտքն է վճռականորեն վստահել ու հավատալ մեր զորքին, որպեսզի Շուշին մնա կանգուն։ Սա է հիմնական իրավիճակը, այժմ ներկայացնեմ հարցերի պատասխանները։ Առաջին հարցը Շուշիի իրավիճակի մասն էր, արդեն պատասխանեցի։ Երկրորդ հարցը antifake.am Ստեփանակերտի բնակության տարհանման մասին է, ես արդեն պատասխանեցի, հարգելիներս, տեղին չի այս պահին նման բաների մասին խոսելը, ես ձեզ խնդրում եմ ուղղակի, այսպիսի տրամադրությունները լավ բանի չեն բերում։ Ես շատ եմ տեսնում ցանցում տարբեր գնահատականներ, նույնիսկ մեզ մեղադրող գնահատականներ կամ ռազմաճակատի այս կամ այն իրավիճակում առանձին իրավիճակի, առանձին տեղամասի, առանձին բնակավայրի, առանձին ստորաբաժանման մասին գնահատականներ։ Դուք ստանում եք ձեր ինֆորմացիան այս կամ այն ծանոթից, մոտիկից, բարեկամից, ընկերոջից, չգիտեմ, առանձին վերցրած ճակատի մասին, որտեղ կարող է լինել այո ծանր դրություն, որտեղ կարող է լինել մեր նահանջը, լինել մեր կորուստները, և դրանով սկսում եք ամփոփիչ տվյալներ ներկայացնել։ Իսկ մենք օրվա ընթացքում ինֆորմացիա ենք ստանում մոտավորապես մոտ 1000 կիլոմետր ճակատից, ամենատարբեր տեղերից, և մենք ստանում ենք այդ տեղեկությունները ամփոփելով ընդհանուր իրավիճակը։ Եթե ձեր լոգիկային հետևենք և այդ բարդ իրադրության մասին շեշտադրումը դնենք միայն դրա վրա, ինչ պիտի պատասխանենք մյուս բազում ուղություններում առավոտից երեկո հերոսաբար դիմադրած ու հակառակորդին հետ շպրտած կամ դիրքեր բարելաված ստորաբաժանումների հրամանատարներին, զորքին։ Չէ՞ որ լավ օրինակների վրա պետք է հիմնվենք զորքի մարտունակությունը, կառավարումը պահպանելու համար, որպեսզի կարողանանք հաղթանակներ կրել։
Համացանցում մարդիկ իրենց բազմաթիվ հարազատների զոհվելու մասին տեղեկություններ են հրապարակում, սակայն զոհված զինծառայողների անունները արդեն իսկ հրապարակված ցուցակներում չկան։ Այդ ընթացքում երբ գուցե մյուս զինծառայողների նույնականացման խնդիր կա, ինչու հայտնի զոհերի անունները, որոնց արդեն հուղարկավորել են, չեն հրապարակում։ Չեմ կարող ասել, անկեղծ ասած, կարող է լինել մեր աշխատանքի թերացումը, ես համապատասխան կզայեկուցեմ այս կապակցությամբ։ Panorama AM Պարոն Հովանեսյան, օրվա ընթացքում խուճապի չմատնվելու մասին հայտարարություններ հնչեցին Արցախից, ինչով են դրանք պայմանավորված։ Դե ես արդեն նշեցի, պայմանավորված էին տարբեր տեսակի խուճապային տրամադրություններով, որը որ մեզ չի սազում անկեղծ ասած, եւ ես դες խնդրում եմ։ Սա էլի եմ կրկնում, սա մեր գոյության պայքարն է։ Մեր անհաջողությունները, մեր դժվարությունները, մեր կորուստները, մեր նահանջները մեզ չպիտի կոտրեն։ Մենք մինչև վերջ պիտի դիմադրենք, որովհետեւ հաղթանակը մերն է լինելու, որովհետեւ մենք մեր տունն ենք պահում, որովհետև մենք մեզ ենք պահում, մեր տեսակը։ Ոչ իմ գրառումներից մեկում նշել եմ, ոչ մի կորուստ, ոչ մի նահանջ դեռ պարտություն չէ։ Կարող եք մանրամասնել, որ հատվածներում ինչ կորուստների կամ նահանջների մասին է խոսքը։ Հարգելիներս, ես հենց դրա մասին եմ խոսում, որ պետք չի մանրամասնեմ, թե որտեղ ինչ կորուստ ու ինչ նահանջ է։ Հավատացեք, եթե կոնկրետ ինչ որ նշանակալի նահանջ ու բնակավայր են կորստում, ապա դրա մասին հայտնում ենք։ Բայց եթե դուք դրա մասին իմացել եք ինձնից շուտ, որովհետև ինչ որ մեկը դրա մասին ասել է ու փախել է այդ տեղամասից կամ իր բարեկամն է այդպիսի մի բան փոխանցել իրեն, քանի դեռ վերջի զինվորը այդ տեղամասում կռիվ է տալիս, ես չեմ կարող ասել, որ դա նահանջ է եղել կամ կորուստ։ Իսկ զինվորը կռիվ է տալիս այդտեղ։ Ձեզանից շատերը պնդում էին օրեր շարունակ, որ մենք կորցրել ենք այս տարածքը, այն տարածքը, չգիտեմ, խոսում ենք Հադրութի մասին, մյուս գյուղերի մասին։ Իսկ ես ասում եմ, որ Հադրութի մերձակայքում կռիվ է տալիս ստորաբաժանումները հայկական։ Ես չեմ կարող ասել, որ կորցրել ենք սա կամ նա, քանի դեռ այնտեղ մարդիկ մեր վստահությունն են ուզում, որպեսզի շարունակեն պայքարը։ Ազատություն ռադիոկայան։ Երեք դուք հայտարարեցիք, որ Շուշիի համար ծանր օր էր, սակայն նշեց նաև, որ իրավիճակ է փոխվել, ինչ փոփոխություն է կրել վիճակ երկու համատությամբ։ Դե արդեն պատասխանեցի անկեղծ ասած, լուրեր 24 AM, ինչպիսին է իրավիճակը Տավուշի մարզի սահմանամերձ Գոտում և Քարվաճարի շրջանում։ Ընդհանուր առմամբ հանգիստ ասեցի, օրվա ընթացքում եղել են առանձին հրետակոծության դեպքեր, փոքր հետախուզական այսպես գործողությունների փորձեր, բայց լուրջ ծանր մարտական գործողություններ չեն ընթացել։ Մեդմեդիա Ինչ իրավիճակ է Դավիթբեկ գյուղում, արդյոք ավաբեկիչների կողմից ներթափանցման փորձեր արվում են։ Ես 10 րոպե առաջ խոսում էի Դավիթբեկի տղաների հետ, որոնց մարտական ոգին շատ բարձր էր, պատրաստական էին, մարտական հերթափոխից էին գալիս, այնպես որ նորմալ է։ Օրվա ընթացքում կրակում են, այո, փորձեր անում են, կրակում են, հրետակոծում են, պատասխաններ են ստանում, բայց առանձին վերցրած ընդհանուր առմամբ նորմալ է։ Վերջին հարցը անկեղծ ասած չեմ ընթերցի հատուկ, որովհետև չէի ուզենա, որ լրատվամիջոցների առանձին վերցրած սխալների ու վրիպումների ու միտումնավորության առանձին դեպքերին շատ երկար ու խոր անդրադառնամ, այսպես առանձին ներքին պատերազմ չդարձնենք այս օրինակները, բայց առիթից օգտվելով հերթական անգամ խնդրում եմ ձեզ, պատերազմի ժամանակ զգուշավորություն դրսևորեք, առանձին ձեր պատկերացումները մի ներկայացրեք վերջին ճշմարտություն և առավել ևս մի նշեք այնպիսի բաներ, որոնք Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության անվտանգությունը դրանից տուժվելու է։ Շնորհակալություն։